Հայկտորը յանը գրում է. Կարծես հետաքրքիր զարգացումներ են սպասվում։ Արևմտյան քաղաքականությունը ապօրինի ոչինչ չի անդուրժում, իսկ անպատժելիությունը բացարձակ չընդունված և չընկալելի բանի արևմուտքի համար։ Ինչևէ, հուսանք որ նաև Ռոբերտ Սայդովիչի և այլոց ընտանիքի ստվերային թաքնված գույքերն ու գումարները ևս կհայտնաբերվեն, և ի հակառակ Ռուսաստանի քաղաքականության և ղեկավարության կողմից հայ թալանչների կապիտալները պահպանելուն ու նրանց հովանավորելուն, արևմուտքը ի նպաստ Հայաստանի որոշումներ կկայացնի և կփոխանցի Հայաստանի Հանրապետությանը։ Ուրախ եմ տեղեկացնել, որ Հայաստանի գլխավոր դատախազի, ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման ուղված գործառույթների ոլորտը համակարգող տեղակալ, Սրբուհի Գալյանը առաջկայում աշխատանքային այցով կմեկնի ԱՄՆ, Վաշինգտոնում կարևոր հանդիպումների և քննարկումների համար։ Այսը հատկապես կարևոր է Հայաստանից ԱՄՆ դուրս բերված հայաստանյան ապօրինի կապիտալը ԱՄՆ իշխանությունների հետ գնահատելու և ապօրինի ծագում ունեցող հայաստանյան գույքերի մեջ ներառելու հնարավորությունների տեսանկյունից։ Ադրբեջանի գլխավոր նպատակը զուտ բնակավայրերը չեն, Տիգրան Աբրահամյան, ռադարը եմգրում է։ ԱԺ պատիվ ունեմ խմբակցության պատգամավոր Տիգրան Աբրահամյանն անդրադարձել է հայ-ադրբեջանական հարաբերություններին։ Նրա խոսքով Ադրբեջանը փորձում է լուծել շատ ավելի մեծ խնդիր, քան կարելի է պատկերացնել։ Գլխավոր նպատակը զուտ բնակավայրերը չեն։ Ադրբեջանի նպատակն է այնպիսի վերահսկողություն հաստատել Հայաստանի կարևոր օբյեկտների կոմունիկացիաների նկատմամբ, որը պարզապես Հայաստանին զրկելու է իր կենսունակությունից։ Անդրադառնալով խաղաղության պայմանագրի վերաբերյալ քննարկումներին, պատգամավորը կարծիք է հայտնել, թե Ադրբեջանն արդեն իսկ իր համար դելիմիտացիայի և դեմարկացիայի գործընթացը ըստ էության ամբողջությամբ ավարտել է, և նա այլևս դելիմիտացիայի և դեմարկացիայի գնալու նպատակ չունի։ Ըստ Տիգրան Աբրահամյանի, Ադրբեջանը բռնազավթել և բռնակայվել է Հայաստանի այնպիսի հատվածներում և դիրքերում, որի պայմաններում իր հիմնական խնդիրը մի քանի տասնամյակների կտրվածքով լուծելն է։ ԵԿՄ նախագահ Սասուն Միքայելյանն անդրադարձել է Հայաստանի նկատմամբ Ադրբեջանի ռազմական ագրեսիայի հետևանքով ստեղծված իրավիճակին և դրա վերաբերյալ հապկից արձագանքների բացակայությանը։ Եթե իրենք ուշքի չգան, մտածելու տեղիք կտա, հապկի մեջ մնանք թե չէ, հապկը մեզ հետ կապված ոչինչ չարեց, Հայաստանի սահմանների նկատմամբ ոտնձգություն է եղել, ոչ նորմալ արձագանքներ են, ոչ էլ։ Եթե այսօր համապատասխան տեխնիկա ունենանք, մեր օդը փակվի, չկասկածեք, մենք առաջ կգնանք։ Ես գերադասում եմ, մենք ազատագրենք մեր տարածքները, քան իրենք հետ քաշվեն։ Ինձ թվում է, իրենք հետ չեն քաշվի, դրա համար մենք մեր հույսը պետք է դնենք մեզ վրա, ասել է Սասուն Միքայելյանը։ ԱԺ Հայաստան խմբակցության պատգամավոր Գեղան Մանուկյանն այսօր անդրադարձել է հայաստանյան ներքաղաքական կյանքին։ Լրագրողի ընդդումության ակտիվ գործողությունների վերաբերյալ հարցինի պատասխան Մանուկյանը նշել է, որ ակտիվության տարբեր ցուցիչներ կան։ Ակտիվությունը միայն հանրահավաքը չէ, ակտիվությունը խորհրդարանական, օրենսդրական գործողությունն է, պատգամավորական հարցապնդումներն են, մարզային այցերն են, ժողովրդի հետ հանդիպումն է, հանրությանը տարբեր ձևաչափերով այս կամ այն խնդրի, հատկապես հիմա Հայաստանի շուրջ ծառացած խնդիր ների շուրջ ահազանգումն է։ Վարչապետը հարգանքի տուրք է մատուցել հոկտեմբերի 27-ի ոչրագործության զոհերի հիշատակին, armtimes.com-ը գրում է։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն այսօր կառավարության անդամների եւ ազգային ժողովի պատգամավորների հետ ԱԺ այգում մասնակցել է 1999 թվականի հոկտեմբերի 27-ի ոչրագործության զոհ դարձած պետական եւ քաղաքական գործիչների հիշատակի արարողությանը։ Այս մասին տեղեկացնում են Հայաստանի Հանրապետության կառավարությունից։ Վարչապետը ծաղիկները խոնարհել հուշակոթողի մոտ հարգանքի տուրք մատուցելով ոչրագործության զոհերի հիշատակին։ Հայաստանի Հանրապետության կառավարությունն այսօր հերթական նիստում վերանայեց սեյսմիկ անվտանգության բարելավման ծրագրում ընդգրկված սեյսմիկ տեսանկյունից առավել վտանգավոր արկա դպրոցների ցանկը։ Հաշվի առնելով պետական բյուջեի և այլ գործընկեր կազմակերպությունների աջակցությամբ արդեն իսկ կառուցված, վերակառուցված կամ հիմնանորոգված կրթոջախները, 2014-ից 15 թվականներին Հայաստանում տեղի ունեցել դպրոցների շենքերի ընդհանուր ուսումնասիրություն 437 շենք առանձնացվել, որոնք ունեն սեյսմիկ խնդիրներ, վերանորոգման, ամրացման կարիք կա։ Այս տարիներին իրականացված ծրագրերով այդ 437 դպրոցից 63-ում տեղի ունեցել շինարարություն, մեծ մասնավարտված է, եւս 6 դպրոց այսօր որպես դպրոց չի ծառայում, դրանք կամ միավորվել են, կամ այլ գործընթաց է տեղի ունեցել։ Այս որոշմամբ այդ 437-ի ցանկից հանում ենք այն դպրոցները, որոնք այլևս սեյսմիկ չեն, քանի որ նոր շենքեր ենք կառուցել, դրանք ամբողջովին նոր դպրոցներ են։ Նախագիծը ներկայացնելիս հայտնել
Մեկ է նախարար Գնել Սանոսյանը։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանն էլ նշեց, որ կառավարությունը նախատեսում է մինչև 2026 թվականի սեպտեմբերի 1-ը 337 դպրոց և 521 մանկապարտեզ կառուցել։ 2023 թվականի հունվարի 1-ին մենք շահագործման կհանցնենք 24 դպրոց և 53 մանկապարտեզ, որ ասում են, վայ պետական պարտքն ավելացավ, սա պետական պարտքի ավելացման շատ լավ և դասական օրինակ է, երբ պետական պարտքով կառուցում ենք դպրոցներ, շեշտեց վարչապետը։ Արևմուտքը փորձում է սեպ խրել Մոսկվայի և Երևանի միջև Ռուսաստանի Դաշնության ԱԳՆ-խոսնակ։ Ռադարը ԵՄԳ-ում է։ Ռուսաստանի Դաշնության ԱԳՆ-խոսնակ Մարիա Զախարովան անդրադարձել է Կոստանտին Զատուրինին և Մարգարիտա Սիմոնյանին Հայաստանում անցանկալի անց ճանաչելու թեմային։ «Մենք Զատուրինին և Սիմոնյանին անցանկալի անց ճանաչելը չենք կարողանում ընկալել»։ Հիշեցնեմ խոսքը Ռուսաստանի Դաշնության Պետդումայի պատգամավորի և ռուսական լրատվամիջոցի գլխավոր խմբագրի մասին է։ «Մենք դիվանագիտական խողովակ ներով միանգամից դիմել ենք հայկական կողմին բացատրություն ստանալու համար։ Եթե հաստատվի այդ ինֆորմացիան, դժվար է դա մեկնաբանել որպես բարեկամական քայլ։ Հարիր մեր դաշնակցային հարաբերություններին, երբ պատասխանը ստանանք, կհասկանանք մեր արձագանքը և հետագա քայլերը»։ Զախարովան նաև հավելել է. «Շատ չէի ցանկանա, որ արհեստական պատճառներ ստեղծվեն այն պարագայում, երբ արևմուտքը միտումնավոր փորձում է խաթարել իրավիճակը և սեպ խրել Մոսկվայի և Երևանի հարաբերությունների մեջ»։ Իսրայելի պաշտպանության նախարար Բենի Գանցը նախատեսում է 5-7-ի Անկարայում հանդիպել Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի և իր թուրք գործընկեր Հուլուսի Ակարի հետ։ Այս մասին հայտնում է Հրեական Պատմության Պաշտպանական Գերատեսչության մամուլի ծառայությունը։ Ավելի քան 10 տարվա ընթացքում Իսրայելի պաշտպանության նախարարն առաջին անգամ նման հանդիպումներ է անցկացնում Թուրքիայում, հավելել են մամուլի ծառայությունից։ Իսրայելի պաշտպանության նախարարությունը նշել է, որ Անկարայում բանակցությունների շրջանակներում Գանցը կվերա կանգնի պաշտպանական կապերը երկու երկրների միջև։ Չորեքշաբթի երեկոյան երկօրյա այցով Անկարա մեկնելուց առաջ Իսրայելի պաշտպանության գերատեսչության ղեկավարը նշել է, որ սպասում է արդյունավետ քննարկումներ մեր ձավոր արևելքում անվտանգությունը, կայունությունը և խաղաղությունը ապահովելու համար։ Հայաստանի Հանրապետության ԿԳՄՍ նախարար Վահրամ Դումանյան անդրադարձել է բուհերի միավորման կառավարության ծրագրին։ Նրա խոսքով հայաստանյան բուհերի շենքերը դրանց միավորման արդյունքում չեն վաճառվելու։ Չկա վաճառքի որևիցե ծրագիր, որևիցե առևտրական ցանց, հյուրանոցային համալիր, գիշերային երևակայական մտքեր, որ առաջանում են որոշ մարդկանց գլխում։ Բացարձակապես նման հարց չի քննարկվել։ Քաղաքագետ Ստեփան Գրիգորյանի կարծիքով Ռուսաստանի Դաշնության ԱԳՆ պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովայի հայտարարությունները, ըստ որոնց Հայաստանին արևմուտքան նախադեպ արտաքին ճշմարան է ենթարկում, իրականությանը չեն համապատասխանում, այլ կերպ ասած ճիշտ չեն։ Գրիգորյանը նկատում է, հակառակը Ռուսաստանն է Հայաստանից զիջումներ պահանջում, նրանք են Ադրբեջանի հետ համատեղ Զանգեզուրի միջանցքի հարց բարձրացնում։ Ռուսաստանը միանշանակ աջակցում է Ադրբեջանին, նրանց կատարած ագրեսիան էլ ագրեսիա չի համարվում, այլ միջսահմանային բախում։ 44-օրյա պատերազմից հետո 2 տարի է անցել, ինչ արել Ռուսաստանը մեզ համար։ Ոչ թե արևմուտքն է շահարկում Հայաստանի հետ կապված հարցերը, այլ հենց Ռուսաստանն է Ադրբեջանի հետ Հայաստանի դեմ քայլեր կատարում։ Ռուսաստանի Դաշնությունը ռազմական դաշնակցի իր պարտականությունները չի կատարում։ Արևմուտքն է սկսել ակտիվ աշխատել Հարավային Կովկասի երկրների հետ, իսկ Ռուսաստանը խանդով է նայում այս ակտիվ միջամտությանը, կարծում է նա։ Հարցին Մարիա Զախարովան ասել է, թե արևմուտքն ակնհայտորեն փորձում է տեղափոխել Ուկրաինայում մշակված սխեմաները, կարելի է ենթադրել, որ Ռուսաստանը Հայաստանի սպառնում է ուկրաինական սցենարով, Գրիգորյանն ասում է. Ռուսաստանի Դաշնությունը հնարավոր է Ադրբեջանի միջոցով լարվածությունն ակտիվացնի Հայաստանի Հանրապետությունում։ Այո, սա մասամբ սպառնալիք է, ակնարկ, որ վատ կլինի ձեզ համար, եթե շարունակեք ակտիվ աշխատել արևմուտքի հետ։ Սակայն մենք պետք է մեր շահերով առաջնորդվենք։ Ընդդիմությունն էլ ասում է, դուք փչացնում եք հարաբերությունները Ռուսաստանի հետ։ Հարցը առաջանում. ինչ է արել Ռուսաստանի Դաշնությունը մեզ համար։ Կանգնեցրել է Ադրբեջանի ագրեսիան, ոչինչ չի արել, մի բան էլ համագործակցում է նրանց հետ։ Նիկոլ Փաշինյանը փորձեց Ռուսաստանի Դաշնության հետ պահպանել հարաբերությունները, համբերատար սպասում էր Ռուսաստանի կողմից քայլերի, իսկ երբ տեսավ, որ Ռուսաստանի Դաշնությունն աջակցում է Ադրբեջանին, ստիպված եղավ դիմել միջազգային հանրությանը, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին, Եվրամիությանը և այլն, ընդգծում է քաղաքագետը։ Վերջինս կարծում է, Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը ավելի վաղ պետք է արձագանքեր սպառնալիքներին և դիմեր միջազգային հանրությանը։ Որքան պետք է Հայաստանը սպասեր Ռուսաստանի աջակցությանը, այնքան մինչև Հայաստանը մասնատեին, մինչև Զանգեզուրի միջանցք ասված իրականություն դարձնեին։ Միայն իշխանությունը չէ պատասխանատու Հայաստանի համար, ընդդիմությունն էլ է պատասխանատու։